ça zoraz do sa do sa ta so plusa plusa chapi pusa tope eso mora ça zoraz do sa ta so plusa plusa chapi pusa tope merci sergi merci sergi merci sergi merci sergi Kajlara merci sergi arkaya merci sergi çamı paka skizbit Ինչ ասեմ, է, ախր էլ ինչ ասեմ, ես միտինգներ արա, ես ինչ ա կատարվում Երևանում, արա սաղ հանրապետությունով մեկ արա, որ էտ ինչ աններ ես աննագուած քրդի շունդուս հետ ավետ Սերժ արա էտ, իտ ինչ արա էտ, որ արդեն բարը չեմ մեկնում ասեմ, ասկանում ես? Հալավ դե Նիկոլ Փաշինյանն ինչը։ Չասկցա արա, Սերժը կարես այդ ֆուցեն, կա գլուխը ծխեմ են ստե։ Լավ չես, համբալ կտամ մարութը կջարդեմ։ Վատը դու ես դեբիլ։ Ես չեմ ասում է բա։ Չես էլ կարա ասես, չասկցա, սաղս մի մարդու նման էտ մենք միտինգ պայքարում ենք մեր վաղվա օրվա համար, վերջ, ասեցի, էսի հումորով չի, սիրելի ղդիկ շոուի դիտողներ, սիրելի հանդիսատեսներ, ես իմ կողմից կոչ եմ անում, բոլորդ ներկագտնվեք ես ժողովներին մի մարդու նման, որպիսի մի բան կարողանանք փոխենք, թե չես ենց անհնար արդեն դիմանալ, մենք էլ ասենց մետ տապական անեկդոտներով իշկան ձեզ խնդրսնենք, երկու օրել խնդացինք, երեք օրել խնդացինք, բա հետո, վաղ ավելի բետար ալնելու, մի խոսքով, բոլորդ մի մարդու նման որպես խնդրանք, ես անձամ մասնակցում եմ միտինգներին ու միջադաշտ պայքարելու եմ, մի խոսքով, գնացինք առաջ. Кашилоти, ай зеленый Пашинян, а Мержи Сержин, а Мержи Сержин, а Мержи Сержин, Мержи Сержин, Зенгирди Мержи Сержин, Пардо Сирели Андиса Теснер. Եվս մեկ անգամ շնորհակալություն բաժանորդագրվելու եւ գնահատականների համար։ Եղեք էլ ավելի ակտիվ։ Սպասում են ավելի բոմբ հումորներ։ Այսօր անդրադառնալու են քաղաքական գործիչների Հանդինը Սերժ Սարգսյանի մասին անեկդոտներին։ Խնդրում ենք մենք հումորը չքաղաքականացնել։ Մի խոսքով, գնացինք։ Մի անեկդոտ այլ օբշես։ Սերժը Պուտինը մեկ էլ Օբաման գնում են Հռոմի Պապի մոտ ճաշկերույթի, այս Հռոմի Պապը երկա սեղան է քցում։ Սեղանի վրա ոսկե պատավականներ են էլի լինում ոսկուց։ Ոչ, ես Պուտինը միատը քցում է ջեբը, Սերժը տենում, ասում արեք ինչ արի, ասում է սուս մնարը կարող պալիտանս բռնել տես, ասում է կայնես մեկն ես տանում, ասում է դեմի, որ միատ տարա, ասում է, չեն չեն մանգալի, չեն իմանա գողացել ենք, ասում է, որ երկու կորապը ջոգ են գողացել ենք, մի դեկար, ասում է լավ, սպաս, ես ատես ինչ եմ անում, ասում է ժողովուրդ, սիրելի Հռոմի Պապ, ասում է, ուշադրություն մեծ ֆոկուս եմ ուզում անում, ասում է լավ, ելում կայն նման, ասում է, ոսկե պատավականը տենում ես, ասում է, ասում է, նայ դնում եմ գրպանս, դնում եմ գրպանը մեկ ասենց, դե նայ որտեղից եմ հանում, ու Պուտինի ջեբի պատավականը անում ես սեղանին։ Ես Օբաման զանգում է Սերժին, ասում աղբեր, մեր մոտ շուտով ընտրություններ ա, գիտեմ ես վերջում դու անցար էլի, ասում է կեղծարարների տուղարկի մոտ ես, ասում է թոնենց արդնես կեղծեն ես անցնեմ էլի բա, ասում է լավ աղբեր ես, ասում մարդ մոտ կուղարկեմ գգան, ես Տիգրան Նուկուչյանին իրա սաստավի հետ հանում գրգում ա ողշմ Ամերիկա, ողշմ հաջորդ օրը ընտրություններն էլ պրծնում ես, Օբաման դժվար զանգում ա Սերժին, ասում արա էլ ուրիշ ֆոկուս ուներ գլխիս անելու, ասում խի աղբեր ինչ էլ լավ չի անցե, ասում լավ չասնելը ո՞ն արի համբալը ստել ես դու անցե։ Սերժը Օբաման Պուտինը ողջում հետում են աստումոտ, Օբաման դեմից մտնում աստումոտ, ասում աստված ճան, ասում իմա մեր երկիրը եպ խելքի կգա էլի, որ լավ երկիր դառնա, ասում դեմի 50 տարուց արա, ասում ապսոս էլ 50 տարուց ես կլնեմ չեմ ըլնի բա, ես Պուտինն ա մտնում, ասում աստված ճան, պայն երկիրը եպ նորմալ երկիր կդառնա էլի, որ սաղ տոշնի լինի, ասում դեմի 60-62 տարուց բան արա, ասում այդ մեղ սաղ չեմ ըլնի չեմ տենա էլի, ես ալակի օրը փոշման ելնում դուրս, Սերժը մտնում ողջում աստումոտ, մեկ էլ ես աստված լացակումած ելնում դուրս,
Պուտինն ու Օբաման ասում են, «Ան, Տեր Աստված, ի՞նչ ելել, ի՞նչ պատել»։ Արա ասում է, «Այդքան ամակ, որ ես դրի այդ երկրի վրա, այդ երկիրը կյանքում երկիր չի դառնա, ասքի ես էլ չեմ տենա իմ աչքով»։ Բաշմը Սերժ Պուտինը Օբաման սամալյոտով թռնելուց են ելնում։ Այս Օբաման ձեռը սամալյոտի լուսամուտից անում է դուրս, ասում է, «Վսյո, ասանք Ամերիկա»։ Սպուտինն ու Սերժ ասում են, «Ինչ իմացար»։ Ասում է, «Ձեռս կպավ շենքերին»։ Մեկ էլ մի քիչ այդում է Սպուտինն է ձեռը շուշից անում դուրս, ասում է, «Վսյո, ասանք Ռուսաստան»։ Ասում է, «Ինչ իմացար»։ Ասում է, «Օթը Սարա»։ Մի քիչ էլ են այդու։ Մեկ էլ Սերժն է ձեռը անում լուսամուտից դուրս, ասում է, «Ա, մտանք Հայաստան»։ Ասում է, «Դու ինչ իմացար»։ Ասում է, «Մատնիկս գողացան»։ Ես դոդի աղջիկը մկան հարսնը, չէ, ուրեմ նոր գիշերը քնած են ելում, ես դոդի աղջիկն ասում է, «Մարդուն, լսի, ոնց որ տունը մուտ կա, աղջի ելքը դոդը դուստաս»։ Ես արյուսը պտի գնա գործող ման, ոշմ ասում է, ում է թողեմ էլի պաշտոնը սետ համգան, որ անտարը տեր կայնեն, մկան նա տենում, մուկն աշքով ընգնում, արասմը մուկ, կարաս անտարը մի երեք օրով տիրություն անես, միջև այդ համ գործող ման գամար, ասմա արյու ծարքը ոչ չեմ կար, ասմա բայց նայ անգարծ օրենք մորեք տրվածք սահմանադրություն բան անգարծ փոխել մոխել չլնի, արասմա չէ ցավը տանը մարխային գնարի ոնց կա տենց անձնեմ քեզ, թողում ես մկան հույսով այդ համ գործող ման հետա գալի, տենում ես սաղ անտարը ոպշում, լրիվ փոխված էլի, արասմա կանը կանչում ասմա արա մուկ հլարիստ ես ինձ անում, արա կումար մուկ չի պարոն Աբրահամյանը։ Սերժ հոր թաղումն ալնում, Սերժ հետումա տեր դրին ասումա տեր այր, բա իմա ես տենիս պտի գնամ թե հետևից, որ ասումա աղպելական հետը գնա պրծնենք էլի, հետը գնա պրծնենք։ Ուրեմը Սերժը Քոչարյանը մեկ է Լևոնը, սամալյոտի մեջ են ըլում, ես Լևոնն ասումա, «Արա այս $1,000 լուսամուտից քցեմ գերդին»։ Ասումա, «Մի հատ ընտանիք կգտնի կուրախանա ոպշում»։ Ես Քոչարյանն ասումա, «Ինչ $1,000 ասում, այսա $10,000 քցեմ ըստից»։ Ասումա, «Մի ցելի գյուղ կուրախանա»։ Սերժ ասում է, «Արա ինչ $1,000, ինչ $10,000, ես $100,000 լուսամուտից կգցեմ մի ցելի քաղաք կուրախանա»։ Մեկ էլ սամալյոտի լոճիկն ասում է, «Արա այս այս սամալյոտն եմ քցելու, ցելի ազգն է ուրախանալու»։ Սերժի կնիկը Սերժին ասում է, «Այ մարդ», ասում է, «Տես սաղ գնում են Հայաստանից, արի մենք էլ գնանք»։ Ասում է, «Կնիկ, մենք որ գնանք սաղ հետ են գալու»։ Սաշիկի կնիկը, ովշմ թելով տռուսիկը հաքը, նստում է զուգարան մորանը մը տռուսիկը հանի, քաքն պրծնում է, ալնում է, տենում է, ովշմ քաքը երկու կտոր էլ է, նայմ նայմ ասմը, «Դա իմ ես ոչ ջոգեմ, որ նա իմը, որը Սաշիկին»։ Սերժը, «Մորը $1,000 թողա ուղարկում»։ Հաջորդորը եթում եմ մոր մոտ, ասմը, «Մամ, այն քողուրա»։ Ասմը, «Այսա, բերում է $500 ալնում»։ Ասմը, «Մամ, $1,000 եղերգեսի է $500»։ Սաշիկն է կապ կեսը տարավ իրա պայը։ Եվ ովշմ է Սերժն ու Սաշիկը, մտնում են ապտեկա, Սաշիկը սշտորդը վզգալ է, ասմա, «Երկու ադ գանդում»։ Սվաճար ուհին նայմ ասմա, «Հա, ձե շուտվանից գիտեմ, իսկ ինչ ապետք»։ Սերժի հերը Սերժի հերազին գալիսա, ասմա, «Տղաջան», ասմա, «Քո գործած մեղքերի հիմար»։ Ասմա, «Գիտես իմ էքստը ոնց են վարվում»։ Ասմա, «Ինչ ուհին են անում գլխիս»։ Ոշմ տանջում են սենց ընենց, «Վատ են վերաբերվում ան հարգալից վերաբերմունք տան»։ Ասմա, «Ես ընձի ասմ, այ պատճանը Սաշիկը ոչ մի բան չի արել, որ մենակ ինձ ես ասմ»։ Ասմա, «Տղաջան, Սաշիկ իմ մար, մորդ են սպասմ, մորդ»։ Սերժին Սաշիկի մեր, Սերժի Սաշիկի մերը ոպշմ ասմա, «Սաշիկը լավ տղա է»։ Ասմա, «Նետ ոնց է լավ»։ Ասմա, «Դե մարդը կեսն է տանում, հոլորիվ չի տանում»։ Ժողովուրդը հելավ կանեց, ասեց, «Սերժիկ Սաշիկ, խերոշ ճխտով թրաշիկ»։ Սաբարանցին զանգում է Սաշիկին, ասմա, «Կներեք Սաշիկի հետ եմ խոսում»։ Ասմա, «Հա, մտցավը տանեմ»։ Ասմա, «Երկու ամիս առաջ աղջիկս պսակեցի»։ Ասմա, «Մեծ, տարշնիկ արինք բան ես յանեյան»։ Ասմա, «Հա, հետո»։ Ասմա, «Հետո մենա»։ Ասմա, «Մի ամիս առաջ տղուս պսակեցի»։ Եկա աշնիկ ուրախություն բան ասեմ ծնեց։ Ասմա, «Հա, հետո»։ Մեծ վերջերս էլ ասմա, «Ոբշեմ, մյուս աղջիկը շուտ էի պսակել, երեխեն մի տարեկան է դարը, տարանք կնքեցին, եկա կնում, չես ուրախություն բան»։ Ասմա, «Հա, հետո, հետ ինչ ես ասում»։ Ասմա, «Արա, ասմա, ախպերեն, զանգել եմ ուրախությունը կիսվեմ հետ»։ Զգիր գուգոյին ասում են, «Ապեր, բախի չես պսակվում»։ Ասում է, «Ապեր, բա որ Սաշիկը գա պայ մտնի»։ Այսքանով ավարտենք, չենք մոռանում բաժանորդագրվել և չենք մոռանում սեղմել լայք։ Միշտ նոր հանդիպում։